Ուրեմն ես այդ հարցերը պատահական չէի տալիս պարոն փոխնախարարին, որտեղ մենք բոլորովին սխալ ընթացքի մեջ ենք։ Մեր երկիրը այսօր գտնվում է սխալ ընթացքի մեջ և հայտնվել ենք այն վիճակում, որ Հայաստանը մյուսների նման միայն մտածում է դատապարտի այն ինչ որ կատարում է Ադրբեջանը։ Այն ինչ խոսքը գնում է մեր ժողովրդի մի մասի փրկության մասին։ Չի կարելի այն տրամաբանությամբ շարժվել, որ կարելի է ժողովրդի մի մասին զոհել մյուս մասի փրկության համար։ Այս գիծը կործանարար գիծը, ազատվել Արցախից, որպեսզի փրկենք Հայաստանը։ Սրանից պետք է հրաժարվի այսօրվա իշխանությունը ժոպե առաջ, որտեղ մենք տեսնում ենք, թե ուր է տանում այդ մոտեցումը։ Այդ մոտեցումն է բերել այս ամեն ինչին։ Եկ մենք մեր մատի հետևում չթաքնվենք։ Բերել այս ամեն ինչին այն մոտեցումը, որ մենք, այո, մեր մեջ խզումներ ենք առաջացրել, այդ խզումների մասին ազգային ժողովից եմ խոսել։ Դուք ձեր մեջի խզումը պետք է վերացնեք, այսօրվա կառավարող կուսակցությունն եք։ Դուք մի մանդատով եք եկել ազգային ժողով, որտեղ ասել եք, որ անջատում հանուն փրկությանը մեր սկզբունքն է։ Հիմա ասում եք, Արցախը Ադրբեջանի կազմում է։ Արցախը Ադրբեջանի կազմում հայտարարությունը բերում է և շարունակելու է բերել ավերածություններ։ Ուրեմն առաջի քայլը, որ պետք է կատարեք այդ խզումը վերացնելու առումով, Նիկոլ Փաշինյանը պետք է հրապարակավ հրաժարվի իր այդ հայտարարությունից։ Հակառակ պարագայում չի կարող պաշտպանել լիարժեք Արցախի ժողովրդի իրավունքները և նրա անվտանգությունը։ Ինչու՞։ Որովհետև պարզ է, չէ՞, որ անհնար է դառնում խոսել ընդհանուր իրավունքների պաշտպանության մասին, երբ որ անտեսված է ամենագլխավոր իրավունքը, ինքնորոշման իրավունքը։ Երբ որ ինքնորոշման իրավունքը անտեսված է, բոլոր իրավունքները այլևս չեն պաշտպանվելու։ Ադրբեջանի հայտարարությունները առայն, որ ես ավելի իրավունք չեմ պատրաստվում տալ, քան իմ քաղաքացիներին սահմանադրությամբ նախատեսված, բխում է մեր, այո, նույն դիրքորոշումից, որտեղ Ադրբեջանի կազմում է հայտարարվել Արցախը։ Անվտանգության մասին ենք անընդհատ խոսում, խաղաղության մասին ենք անընդհատ խոսում, թեմրեցնելով մեր պաշտպանունակությունը։ Անվտանգությունը հնարավոր չի այս միջավայրում թուրք-ադրբեջանական ագրեսիվ թշնամաբար տրամադրված միջավայրում պաշտպանել, քանի դու պատրաստ չես պատերազմի։ Դու պատրաստ չես պաշտպանելու այդ անվտանգությունը, խաղաղություն չի կարող լինել։ Խաղաղությունից ինքնին չի բխում անվտանգությունը, անվտանգությունն է երաշխավորում խաղաղությունը։ Այս տեղերը ամեն ինչը խախտել ենք և հիմա հայտնվել ենք այս վիճակի մեջ։ Այնտեղ մեր երեխաներն են զոհվում, հիմա զոհեր կան երեխաներից արդեն։ Եվ որ ինք հայտարում է, ես խաղաղ բնակչության նկատմամբ չի ես ամեն ինչը կատարում են։ Խաղաղ բնակիչներն էլ թող նպաստեն, որ հանկարծ այդտեղ զոհեր չլինեն, հեռու գնան այն մասերից, որտեղ որ ես հարվածում եմ։ Այսինքն հեքիաթները մենք լսել ենք 90-ականների նույն վիճակն է եղել, չէ՞։ Այսինքն մենք չենք հասկանում, թե ոնց կարելի է պաշտպանել մեր ժողովրդի անվտանգությունը այնտեղ։ Մենք ինչ ենք անում այսօր։ Ադրբեջանը մեր աչքի առաջ ամեն օր պատրաստվել է այս հարձակմանը, ամեն օր պատրաստվել է նոր պատերազմի, մենք ամեն օր պատրաստվել ենք պարտության։ Նա հարձակվելու նա պատրաստ, մենք հանձնվելու ենք պատրաստվում։ Իսկ վիճակից, եթե մենք դուրս չենք եկել, մենք չենք կարող պաշտպանել մեր ընդդեմի ժողովրդին։ Մեր ժողովրդի մասին է խոսքը գնում, հարգելիներս, 120,000 հայությունը մեր ժողովուրդն են։ Ոնց կարելի է մտածել ժողովրդի անվտանգություն պաշտպանելու մասին, երբ որ դու ժողովրդի մի մասի անվտանգությունն այսօր թողել ես Ադրբեջանի քմհաճույքին։ Մենք մեր անվտանգությունն ենք այսօր թողել Ադրբեջանի քմհաճույքին, կուզի կհարցակվի, չուզի չհարցակվի։ Այսինքն, այս իրավիճակից օր առաջ պետք է դուրս գալ։ Եվ, այո, գոնե հայտարարեք, արտգործնախարարությանն ասում, գոնե հայտարարեք, որ դուք չեք ընդունում, որ պաշտպանության բանակը ապօրինի կառույց է։ Գոնե հայտարարեք, որ դուք ընդունում եք, որ այն իշխանությունը, որը ձևավորել է Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը, օրինական է։ Դուք այդքան ռիսկեր չունեք, դա հայտարարեք։ Դուք ոնց եք պատրաստվում ընդդեմի ժողովրդին պաշտպանելու։
դուք ռիսկ չունեք դա ասելու, որովհետև չեք էլ շնորհավորել նորընտիր նախագահին։ Հարց են տալի վարչապետին, վարչապետն ասում է շնորհավորելու ինչ կա որ։ Այդ շնորհավորելու բանա, իանում շատ ծանր գործի մեջ է, ես ինչ շնորհավորեմ։ Ոչ, իր պարտականությունն է շնորհավորի։ Որտեղ դες դամ դեպք չի եղել։ Էդ ինչի Արայիկ Հարությունյանը տրվեց շնորհավորում էր, որովհետև 44-րդ պատերազմը հələ չեր եղել, հələ մենք հաղթական բանակ ունեինք, հələ հոխորտում էինք, ինչ ասես ասում էինք։ Հա, հենց տեսանք, այլևս մեր ուժը չի պատում, մենք էլ մեզ պարտության էս անեսքի տակ դրեցինք, ու հիմա ռիսկ չենք անում, շնորհավորենք նորընտիր նախագահին, հա։ Է, ի՞նչ եք ուզում, ի՞նչ եք ուզում, որ մեզ ով պաշտպանի։ Եթե դու քեզ չես պաշտպանում, աշխարհը քեզ ո՞նց է պաշտպանելու։ Ուրեմն, առաջի քայլ, եթե մենք որոշում ենք ինչ անենք, մի հատ արտահերտ միստ հրավիրենք, հայտարարությամբ այս ուղեկիցը փոխենք։ Շատ հստակ ասենք, որ ինչ որ ասեցի, այո, մեր բնակչությունն է այնտեղ, բոլոր ունեն Հայաստանի անձնագիր նախ, 120 000 տեղի բնակչությունը, ով որ ասել է անձնագիր ստանալու տարիքին, ունի Հայաստանի Հանրապետության անձնագիր։ Այսինքն մենք ունենք նաև բոլոր հնարավոր իրավունքները պաշտպանելու մեխանիզմներ։ Ուրեմն առաջի քայլ հրաժարվել այդ կործանարար հայտարարությունից եւ վերադառնալ սահմանադրությամբ եւ օրենքներով նախատեսված այն ընթացքին, որ Հայաստանի Հանրապետությունը երաշխավորն է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացման եւ նրա անվտանգության։ Ավարտում ենք, հիմա ավարտենք, լավ, ավարտեցինք, խոսենք։